شون تلاتین در این حاقه نور در باریک ماره کموغت سانو خایست میشنه Արցախը ադրբեջանական շփման գծում գիշերն իրավիճակը եղել է հարաբերական կայուն լարված։ Ադրբեջանական զինված ուժերը ակտիվություն են ցուցաբերել հատկապես հյուսիսային, հյուսիսարևելյան և հարավային ուղություններում, սակայն օպերատիվ մարտավարական իրադրությունն իրենց օգտին փոփոխել չեն հաջողել։ Բոլոր փորձերը կասեցվել են պաշտպանության բանակի ստորաբաժանումների կողմից, հակառակորդն ունի մարդկային ուժի և զինտեխնիկայի մեծաթիվ կորուստներ, հայտնել են պաշտպանության բանակից։ Առավոտյան հակառակորդը սկսել է ինտենսիվորեն հրետակոծել հարավային առաջնագիծը։ Ժամը 11-ի շրջանում Արցախի նախագահի մամուլի խոսնակը հայտնեց, որ Հադրութի հատվածում լայնածավալ մարտական գործողությունները շարունակվում են։ Թշնամին մեծականակ ուժեր կենտրոնացնելով այդ ուղղությամբ ամենքեր փորձում է ներխուժել քաղաք։ Պաշտպանության բանակն ամեն թիսհողի համար ծանր մարտեր է մղում, գրեց նա։ Դրանից շուրջ կես ժամ անց էլ նա մեկ այլ գրառմամբ հայտնեց, որ առաջնագծի տարբեր ուղություններով հակառակորդի առաջապահ ստորաբաժանումները կրկին անցել են նախահարցակ գործողությունների։ Պաշտպանության բանակը դրանք կասեցնելու համար համարժեք քայլեր է իրականացնում, գրեց նա։ Պաշտպանության բանակն այսօր հերքել է ադրբեջանական լրատվամիջոցների տեղեկությունները, թե կարմիր շուկայի ուղությամբ նահանջող պաշտպանության բանակի ստորաբաժանումներին հասցվել են հրետանային հարվածներ, որոնց արդյունքում կան լուրջ կորուստներ։ Ադրբեջանական քարոշչամեքենան սովորության համաձայն խեղաթյուրում է իրականությունը, փորձելով ամեն կերպ ապացուցել Հադրութը վերահսկողության տակ վերցնելու մասին Ալիևի մերկապարանոց հայտարարությունը, ասված է պաշտպանության բանակի տարածած հայտարարության մեջ։ Առավոտյան նախարարությունը հայտնեց նաև, որ Հադրութում շարունակվում է ներթափանցած դիվերսիոն հետախուզական խմբի շրջափակումը և ոչնչացումը։ Նշենք, որ դիվերսանտները Հադրութում 4 քաղաքացու էին սպանել։ Այսօր առավոտյան նախարարությունը հրապարակել է նաև հակառակորդի կորուստների վերաբերյալ վերջին տվյալները, ըստ որոնց խոցվել է հակառակորդի ևս 3 անօթաչու թռչող սարք, 3 զրահատեխնիկա, հակառակորդը տվել է ևս 200 զոհ։